Բարև ձեզ, կխնդրեմ մի փոքր ներկայացնեք, ինչ եք այսօր բերել ցուցահանդես-վաճառքին ներկայացնելու եւ արդեն իսկ ակտիվություն նկատվում է քաղաքացիների կողմից։ Բարև ձեզ, մենք մատենադարանն ենք ներկայացնում եւ իհարկե այսօր միացանք նախաձեռնությանը։ Բերել ենք մատենադարանի վերջին տարիներին հրատարակված լավագույն գրքերը։ Այո, իհարկե, այստեղ ունենք եւ ձեռագրերին վերաբերող գրքեր եւ մեր մատենադարանի պարբերականը, որտեղ տարբեր հոդվածներ կան, գիտական գրքեր եւ նաեւ մատենադարանի հուշանվերներից որոշ նմուշներ ենք բերել։ Դեռ նոր ենք բացվել, հետաքրքրություն արդեն տեսնում ենք եւ մինչեւ ժամը 6-ը այստեղ ենք լինելու, հուսով ենք, որ կկարողանանք շարունակել աջակցել մեր զինվորներին։ Եվ կխնդրեի ավելի մանրամասն նաև խորհրդի մասին, ինչի համար որ կազմակերպվել է այսօրվա ցուցահանդես-վաճառքը, շատ կարևոր նախաձեռնություն։ Այո, ինչպես գիտեք, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նախաձեռնությամբ է կազմակերպվել։ Բոլոր թանգարանները այսօր ներկայացնում են իրենց նմուշները, որոնց վաճառքից ստացված ամբողջ հաստույթը փոխանցվելու է զինվորների ապահովագրության հիմնադրամին։ Քանի որ այս բոլոր օրերին հիմնականում համահայկական հիմնադրամին էինք ուղարկում եւ կարծում ենք, որ այս հիմնադրամին նույնպես պետք է փոխանցումներ անել եւ այսօրվա ամբողջ հասույթը կգնա այնտեղ։ Սոնաբալյան, մատենադրանի այս միջազգային կապերի ավագ մասնագետ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր էկրաններին տեսնում եք շապիկ, որտեղ գրված է հաղթելու ենք, ինչպես հայտնի է, հայտնի հեշթեգն է, պատերազմը ինչ սկսվել է, հենց այս հեշթեգով են շատերը Facebook-ում, սոցիալական ցանցերում արտահայտվում։ Բարև ձեզ, կխնդրեմ ներկայանաք եւ այսօր ինչ եք ներկայացրել ցուցահանդես-վաճառքին։ Կլինի առանց դիմակի։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Երևան Քոչարի թանգարանը։ Այս օրհասի օրերին շատ հուզված ենք եւ երևի սա ինչ-որ մի ձևաչափ էր, որով կարող ենք մեր օգնությունը ցուցաբերել առաջնագծում գտնվող մեր տղաներին։ Ես միշտ հիշում ենք Քոչարի խոսքերը, այդպես ունի դեռևս 18 տարեկանում գրած, որ ռումբերի ճայթյունը եւ արյունոտ մսուսը չպետք է մեզ խանգարեն լսել գեղարվեստի ձայնը, եւ այս ձևով մենք փորձում ենք մեր լուման ներդնել
Այսպես եւ ներկայացրել են Քոչարյան մոտիվներով ստեղծված հուշանվերների տեսականի, որը մշտապես կամ էր թանգարանում եւ այս անգամ նաեւ ավելացրել ենք թեմային մի քիչ համահունչ այլ հուշանվերներ։ Տեսնում ենք շապի գրված է հաղթել։ Քոչարի արվեստը ճիշտ ասած հնարավորություն է տալիս շատ բազմաժանր հուշանվերներ ստեղծել, իսկ ինքը լինելով այս 36-ից 70 թվականներին, որ ապրեց Հայաստանում, ստեղծեց հենց մեր ինքնությանը նվիրված եւ ազգային հիշողությունը այսպես վերածնող ստեղծագործություններ, գիտեք, եւ Դավիթը Վարդան, Մամիկոնյանը, Սասունցի Դավիթը, Կոմիտասին անդրադարձել, եւ մենք համարում ենք նրան մեր ազգային ինքնագիտակցության զարթոնքի ռավիրաներից մեկը, եւ նաեւ այդ ստեղծագործություններով արվել են որոշ հուշանվերներ։ Արդեն իսկ տեսանք, որ գնումներ արվեցին, այսինքն ակտիվություն նկատում ենք։ Նոր սկսվեց։ Հա։ Եվ նաև ուղերձը զինվորներին որն է, ինչ մտածմունքներով եք եկել այսօր ցուցահանդեսին, ինչ եք ուզում իրենց հասցնել։ Ձե միայն որ մենք միշտ ապավինել ենք իրենց եւ վստահ ենք, որ ամեն ինչ շատ բարեհաջող ավարտ պետք է ունենա եւ իրենք են մեր ապագան, ամեն ինչ շատ լավ է լինելու եւ իրենք իրենց երազանքներին հասնելու են, բոլոր տեսակի երազանքներին։ Այսպես։ Կարինե Քոչար, Տանգանի տնօրեն։ Երևան Քոչարի աման թանգարանի տնօրեն Կարինե Քոչարի հետ էին զրուցում։ Այստեղ ներկայացված են Քոչարյան մոտիվներով տարբեր հուշանվերներ եւ արդեն իսկ գնումներ էին արվում տաղավարից։ Եկ անգամ եվս նշեմ Հյուսիսային պողոտայում մի քանի տաղավարներ են ներկայացված, որտեղ հուշանվերներ են տարբեր թեմաներով։ Այսօր այստեղ կրթության, գիտության, մշակութի և սպորտի նախարարությունը կազմակերպել է ցուցահանդես-վաճառք, որի ամբողջ հասույթն ուղղվելու է զինվորների ապահովագրության հիմնադրամին։ Բարև ձեզ, կխնդրեմ ներկայանաք։ Լուսինե Թորոյան, Հովհաննես Շարամբյանի անվան, ժողովրդական արվեստների թանգարանի տնօրեն։ Ինչ եք այսօր այստեղ ներկայացրել, կարող եք նաև ձեռքում վերցնել եւ այդպես ցուցադրել։ Տեսնում ենք, որ արցախյան մոտիվներով տարբեր ներկայացված հուշանվերներ։ Մոտիվներով հուշանվերները հիմա առավել քան կարևոր են մեզ համար, Արցախ Ղարաբաղ կարպետն է։ Կարող ենք մեր շատ սիմվոլիկ դեդով բաբոն, ինչպես իրենք են ասում, ու շատ սիրում։ Մենք ներկայացել ենք մեր ժողովրդական վարպետների աշխատանքներով, տարբեր ժանրեր ունենք, փայտից աշխատանքներ, արծաթ, խեցի, եւ նաեւ մի շատ հետաքրքիր ծրագիր ենք իրականացնում, որը կոչվում է Արաշ, այսինքն մարզերում երեխաներին սովորեցնում ենք տարբեր արհեստներ, օրինակ՝ ուղղակի ցուցահանդես, կաթանախշիչներ են, որոնք երեխաներն են պատրաստել, ու այս մոտիվներով նաև ունենք շատ հետաքրքիր ուտեստներ, կաթաներ, պարոն Մամուլյանի դպրոցը, կարող եք տեսնել, ծանոթանալ։ Տաղավարում ունենք շատ հետաքրքիր գրքեր, որոնք կատալոգներ են տարբեր վարպետների աշխատանքների,
Այո, մեր գրքերն են թանգարանի եւ մեր բարեկամների, իրականում երբ առաջարկում ենք վարպետներին միանալ, որովհետեւ հասույթը ամբողջ այսօրվա ստացված փոխանցվելու է զինվորների ապահովագրության հիմնադրամին, բոլորը շատ մեծ սիրով, ինչով կարողանում էին, օգնում էին, մենք տարեկան հանձնում ենք ժողովրդական վարպետի կոչում, եւ այստեղ շատ շուտով արդեն կտեսնեք ավելի պատրաստ կլինի ամեն բան, կներկայացնենք մեր բոլոր վարպետներին։ Ակտիվություն նկատում եք քաղաքացիների մոտ, եւ այսինքն գները հասանելի են, կարող են այսօր ամբողջ օրվա ընթացքում մոտենալ, կատարել գնումներ։ Այո, իրականում այսօր գները նաեւ տարբերվում են մնացած օրերից, որովհետեւ թեման շատ կարեւոր է յուրաքանչյուրի համար, եւ նման միջոցառումը շատ միավորում է բոլորին։ Այսօր օրվա ընթացքում բոլորը կարող են շատ մաչելի գներով ձեռք բերել հետաքրքիր արվեստի, այսպես ասած, նմուշներ։ Որ հաղթելու ենք, որ ոգով ամուր լինեն ու իրենց թիկունքը հաստատ շատ ուժեղ է, ու մեր ազդին, որը այսքան միահամուր է, ուղղակի անհնար է հաղթել, ուղղակի մեր ամբողջ ջերմությունը, սերը ուղարկում ենք մեր զինվորներին։